Ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանն ու կառավարությունը իրենց տված ո՞ր խոստումները չեն կատարել։ Ո՞րն են կատարել, որ ոչ մի բանը չեն կատարել։ Ես կառավարության պետք է վերեմ ցանկը բացեմ, նայեմ, տեսնեմ ինչ, բայց որ նայում ես, բաներ կա եւ ընդհանուր ասենք, քայլ առ քայլ գնում ենք դեպի լավը, գնում ենք միանշանակ, մնացածը ժամանակը ցույց կտա։ Երբեք ոչ մի հատ։ Ոնց որ լրիվ կատարել են, ապրեն իրանք, լավ է։ Չի համապատասխանում գները եւ տեւած թոշակները։ Խոստում չեն կատարում։ Շատ բաներ ա խոստում, իր արածից մենակ մի հատ լավ բան նա եղավ, որ մեր զինվորներին տարուկ է սարքեց բանակը։ Они вообще ничего не делают для людей. Это вообще кошмар. Իրենց խոստումները ով է լինում այս կառավարությունում լիքը բաներ են խոստալի ու ոչ մի բան էլ չեն կատարում։ Միևնույնն է, ով էլ նստի, նույն խոստումը տալու է ու նույնիսկ ժողովուրդը նույն օրին ա մնալու, քույրիկ ջան։ Ես ուրիշ բան չեմ կարող ավելացնել։ Կարծում եմ, կարճ ասեմ, կատարել են եւ կատարում են եւ կկատարեն։ Ես վստահ եմ, մեր իշխանություններին վստահում եմ եւ լավ կլինի բոլորս մի քիչ ավելի դրական տրամադրվենք։ Ես ամենայն դեպս չեմ բողոքում։